vatayan garune asam gronavi hamashkharayin olne yev girkish nor handesnik masnatsum inchpisi tramadervatsyun unek ձեր էներգիան ինչ էներգիա եք եկել այսօր ասեմ ձեզ որ հայ գրողը միշտ եղել է մտախոհ որ դառնալու է ծանր վիճակում է եղել այսօր էլ հայտնի տողը որ ազգիս վիճակը ծանրացել է սրտից այդպես էլ շարունակվում է հայ գրողը չի կարող ինքը իրեն միայն արվից գեղեցկությունից գազմունքներից ֆիկուսից եւ այլից խոսել անպայման ժողովրդի հոգեվիճակը շատ ծանր է անդրադառնում ասեմ որ արդեն քանի հեքիաթ սկսել եմ եւ չեմ կարողանում ավարտել օրինակ իմ հեքիաթը որ գրում եմ վիշապը որ ուզում է ծիծաղել այդ վիպակի պես մի երևույթ է ինչպես է վիշապը ընկերանում տղա երեխայի հետ կղզում են ապրում չեմ կարողանում գրիչը իմի բերել եւ գրել որտեվ այդպես վերացական գաղափարներով մենք չենք կարող ապրել մենք ապրում ենք այսօրով այսօրը շատ բարդ է ես ուղղակի տանել չեմ կարողանում այն քաղաքական գործիչների խոսքը որ հասարակությունը վերածում են սև ու սպիտակի դա շատ սխալ է որտեղ երկու կողմը պիտի կարողանան գտնել ինչ որ մի քայլ դեպի իրար եւ ժողովուրդը չպիտի ընկնի այդ գաղափարի մեջ թե սև ու սպիտակ աշխարհը բազմագույն է ծիածանագույն է աշխարհը ծիածանի բոլոր գույները գոյություն ունեն եւ քաղաքական կյանքում եւ աշխարհում եւ գալում են պատահական չի բերում է գույների առատություն գույների ծաղկում եւ բոլոր հանճարեղ մեր հայ բանաստեղծները գրել են գարուն է բայց ապնորից գարուն եկավ եւ այլ բանաստեղծություններ օրինակ Շիրազի գարդանամուտ բանաստեղծությունը ես համարում եմ իր լավագույն գործը եւ երիտասարդ տարիքում մալշակներ ձերքերից եւ շաներ ոդկեն սարի ծիչա եւ ես քաղաք եւ ընդհանրապես գարնան վերա զարթնումի այդ գաղափարը հայ մշակույթում շատ խոր է դրված որովհետեւ մենք ունենք արագեղեցիկի հրաշալի առասպելը որտեղ բնության զարթոնքը եւ ձմերի մեռնող հառնող աստծո տեսարանը իրենից ներկայացնում բնությունը եւ մեր արագեղեցիկը որի սիրահարվել է Շամիրամը արալեզներ է բերել որպեսի վերակենդանացնի մեր արային եւ այդպիսի գեղեցիկ բաներ գրողի մեջ միշտ ազդագանքում է եւ հուսով եմ այս այն վիճակը չի որ մենք հուսալըքվենք ես միշտ ասում եմ իմ ժառանգությունը շատ ամուր է 40 զոհ ենք ունեցել բանի ճամփեքից գաղթի իմ մայրս մեն մենակ երբ որ իրեն տանում էին վերջին հանգրվան թորների ձեռքով էր գնում ես հաշվեցի 26 հոգեին մի հոգու Արփենիկ Վարդանյանի ժառանգները որոնք հիմա արդեն ավելի շատ են մեր ժողովուրդը դեր զորի ճանապարհներին գիրք է ուսումնասրել այլ բուբեն է սովորացրել երբեք հայ ժողովուրդը չի կռանա չի այսպես ասած հուսալ լքվի դա չեմ ընդունում եղել են դժվար պահեր այսօր էլ շատ դժվար պահեր շատ որտեղ մենք հուսալըքված ենք շատ հարցերը սխալ էինք պատկերացնում անակնկալ եղավ ինչ որ եղավ բայց դա չի նշանակում աշխարհի վերջը սևին կգա սպիտակը եւ լավ կլինի աշխարհի վերջն է վերջը չի բայց այսօր հայը հայի դեմ է դուրս եկել կրվեցինք թուրքի հետ հիմա էլ մենք մեր հետ ենք կրվում ամոթ չի դա մեզ համար դա ես չեմ ասի ամոթ մենք հայերս շատ վառ գույների մեր բնությունը այդպեսի է եթե դուք նայեք մեր հանճարեղ նկարիչների նկարները կտավները բոլորը վառ են մեր հոգեվիճակը վառ է մենք կրքոջ ժողովուրդ ենք մենք կարող ենք իրեր հետ խոսենք քաղցր բանից բայց բարձր ձայնով օտարերկրացի մտածի մենք վիճում ենք մեր գույները շատ վառ են ես համոզված եմ որ բանից կարմիր գծից այն կողմ չենք անցնի ես դրանում համոզված եմ հայ ժողովուրդը կունենա խոհեմություն որ ոչ թե ամբողջ ժամանակ մտածենք մեր թշնամի վար կենսակերպը մեր դեպի կենսունակ դեպի բարձր նոր Հայաստան ստեղծենք մենք չմտածենք նոր պատերազմի մասին դա էլ ես չեմ ընդունում մենք պետք է մտածենք ապրելու բազմանալու այդ որ մայրը կուզենա երեխա բերի որ բաղը գնա պատերազմ հակառակ մենք պետք է ուզենանք բազմանանք դառնանք մի մեծ միայն աշխարհում մեկ ծրված հայ չլինենք այլ մեր հայրենիքում կարողանանք
Այնպիսի կենսակեր ստեղծել, որ կարողանամ հետ գալ մեր զավակները։ Ես ոչ մեկի չեմ դատապարտում, որ գնում է, թող գնա, բայց չի կարելի գնալուց վիրավորել վիրավոր հայրենիքին, տգե խոսքեր ասել, բարի ճանապարհ, ուր էլ գնան, նեղ լինենք, մեր կողքին են հայերը։ Ես դրանում արդեն մենք բոլորս համոզվեցինք, ուղղակի մենք պիտի մտածենք բարգավաճ գեղեցիկ հայրենիք ստեղծելու։ Այն ինչ որ մենք մեր նախնիները երազել են, այսօր մենք ունենք, մենք ուտենք ունենք պետականություն, հասկանում եք, եւ դա այդ ամենաթանկ բանը մենք չպիտի այդպես ոտնահարենք, ցածրացնենք։ Այսօր Ռուսաստանի հետ տեսնում եք մեր ապագան։ Անպայման, ես անձամբ չեմ ուզում ինչ որ բաներ ասել իմ անձնական կարծիքի այսօրվա ղեկավարի մասին, Ռուսաստանի, դե գիտենք ով է, սակայն Ռուսաստանը իմ նախնիները ասել են, եթե չգային բան ռուսիվորները դիկոլի ժամանակվա և հետ նահանջելով է ժողովրդին դուրս վերին, ես չէին լինի, իմ զավակները չէին լինի, այսինքն Խաչատուր Աբովյանի խոսքը, որ մենք անկեղծ ասած, եթե որ սկսում ենք անկախանալ ԽՍՀՄ-ից, մենք դա նույնացնում ենք Ռուսաստանի հետ, բայց Աբովյանն ասել է, օրնվի այն պահը, որ ռուսի ոտը, հիմա գիտեք ինչ կա, թող Արցախը խոսի ռուսերեն, նաև հայերեն, պետական լեզուն հայերեն լինի, այդպես սուրերով, սվիներով պետք չի ընդունել, մի մոռացեք, 3 միլիոնից ավել հայ ապրում է Ռուսաստանում, հայ գրողները պայքարում են, որ Ռուսաստանում, Մոսկվայում ապրող հայերը հայերեն իմանան, հայկական դպրոցներ հիմնեն, ինչը որ կա բոլոր ամբողջ աշխարհի, որ հայ համայնքը տեսնես, այնտեղ բարձր դաս դպրոցներ կա, իսկ Մոսկվայում եւ այլ վայրերում հայկական դպրոցներ շատ պատի, ավելավ է մտածենք այ այնտեղի հայերի լեզուն չկորցնեն, որտեղ այնտեղ իսկապես կորցնում են, ռուսերեն են խոսում բոլորը, իսկ Արցախը միշտ էլ ռուսների հետ այդ ռուսական մշակույթի հետ ավելի խիտ է եղել, ավելի մոտ, ես համարում եմ այսօր էլ ռուսաց լեզվին հատուկ ուշադրություն պիտի դարձնել, այդու ասեց, որ պիտի մեր երեխաները անգլերեն լավ իմանան, ռուսերեն ոչ, որտեղ ռուսերն էլ միջազգային լեզու է, եւ այդ երկու լեզուն անհրաժեշտ է, ես անձամբ ֆրանսերեն լեզուն սովորել եմ դպրոցում, ժպաղլեմ փող ֆրանսերեն, ես ֆրանսերեն շատ եմ սիրում, բայց անգլերեն եւ ռուսերեն համարժեք պիտի սովորեն մեր երեխաները, եւ դա չի նշանակում հայոց լեզվի ստորադասում, հայ մշակույթի ստորադասում։